Գրող հրապարակախոս Ռուզան Ասատրյանը գրում է. Կոչ, հայի վերջին խելքով գործենք. Ստապութիան բազում կոչեր եմ արել, այսօրվա անհանգստությունս բոլորովին այլ է։ Հրեշը ձերքերը երկարել է մեր զավակներին, բավ է, եռաբլուրն արդեն կենտրոնական ճանապարհին է հասել։ Այո, նոր աշխարակարգ է ձևավորվում, առաջին համաշխարային պատերազմի ժամանակ էլ ձևավորվեց և մենք մեր անկազմակերպ հազար տերության ծառայելու, սեփական հարստությունն անձնավորելու, երկրի և պետության մասին պետությունը վաղուց էինք կորցրել, բացարձակ չմտածելու, Հայաստանից դուրս ամեն տեղ հայրենիք փնտրելու և այլ ապազգային մտածելակերպերով, կորցրեցինք մեծ Հայաստանը, աշխարհով մեկ հայրենիք որոնելով և մնալով արևելյան տարածքի քարաշխարում բնավորված։ Այսօր գերաճած թշնամին գրավել է մեզ պատսպարող լեռների բարձունքները և սպանում է մեր լուսեղեն զավակներին։ Կոչ եմ անում բոլորիդ, մտածել հայի վերջին խելքով, Արցախի ողբերգությունը մեր աչքի առաջ է, թշնամին համարձակ է մինչև այն պահը, քանի դեռ հլու հնազանդ կատարում ես նրա բոլոր պահանջները։ Այսօր էլ Արցախն իրենով անելուց հետո Հայաստանն արևմտյան Ադրբեջան անվանելով մեկ նպատակ ունի՝ Հայաստանը զավթել առանց հայերի։ Ինչ ենք անում մենք, Հայաստանը նմանվել է մեղվի փեթակի, որին թշնամու պիղծ ձեռքն է ավերում։ Մեզ միշտ փրկել է հայի վերջին խելքը, այդ խելքով փրկվեցինք Սարդարապատում, Բաշապարանում, Նժդեհը գերազանց հաղթանակ տարավ Սյունիքում, Անդրանիկը հավաքագրեց հայ գենի մասունքները, Վազգեն Սարգսյանն ու Սամվել Բաբայանը գերազանց հաղթանակ տարան Արցախում, այն էլ երկրի 42%-ը երկրաշարժով տապալելուց հետո։ Թշնամին մեր տարածքից է կրակում, հասկանում եք բարեկամներ, մեր տարածքից։ Մեր կամքը հզոր է, մենք ուժեղ ենք և մտքով և բասկով, երբ համախմբված ենք մեկ, այսօր արդեն օրհասի ժամանակագրություն ունեցող գաղափարի շուրջ, որը կոչվում է Հայաստանի փրկություն։ Սա թշնամու կողմից հերթական կանխամտածված սադրանք էր, ուրիշ ոչինչ։ Ցավակցում եմ զոհվածների հարազատներին, այդ ապերախտը չի թողնում հայերս շունչ քաշենք։ Տեսնես մեր տղերքը հայավարի ջարդ տվել են, ցավոք օղուզները միշտ թաքցնում են զոհերի թիվը, որ զինվորների դուխը չգցեն։ Համոզված եմ, որ ներքին հանդերում կատարված Ադրբեջանի կողմից հերթական սադրանք էր իր ժողովրդին համոզելու, որ ճիշտ են վարվել, իրեն ընտրելով, քանզի ինքը լեգիտիմ ընտրված նախագահ կհամարվի և հայերի հետ ինչպես ուզենա կարող է վարվել։ Եվ հաջորդը, հայ ժողովրդին անվերջ լարվածության և վախի հոգեբանական վիճակների մեջ պահելով կոտրել հայերիս դիմադրության բոլոր հնարավոր միջոցները։ Սխալվում ես, Արցախի հայերին էթնիկ զտման ենթարկած պատերազմի հանցագործ, դատաստանդ դաժան է լինելու։ Մեր խաղաղության առաջարկը թող քեզ առիթ չտա կարծելու, որ ուրիշների թևերով տարած հաղթանակդ մարսելու ես։ Հայեր, ոչ մի զոհ չի մոռացվելու, քաջերի արժանապատվությանը վայել չէ։ Հետ գրություն, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար հարգելի պարոն Պապիկյան, այդ տղաները չէին զոհվի, եթե ձեր թույլտվությամբ սահմանապահ զորամասերում գնդապետ Կորյուն Ղումաշյանի ամիսներ շարունակ առաջարկած ռոբոտների մոտոհրաձգային ջոկատները գործեին։ Մեկ անգամ ընդունեք, լսեք գնդապետի առաջարկը, ափսոս են տղերքը, ինչու զոհվեն, երբ հնարավոր միջոցներ կան։ Չէ՞ որ դուք հայտարարեցիք, որ ուշադրություն եք դարձնելու տեղական արտադրություններին։ Երկիր, խաղաղությունը կծնկի լեռներից առաջ, եթե… Հարվարդի համալսարանի պրոֆեսոր արևելագետ Ստեփան Ասատուրյանին հարց էին ուղղել, թե ինչու պարտվեց Հայաստանը։ Այս հարցի պատասխանը շատերիդ կհետաքրքրի և ես ծաղկաքաղ անելով որոշ նշումներ ներկայացնում եմ ձեզ։ Պարզվում է, Հայաստանում ինչ կատարվում է, Հայաստանից դուրս ավելի հանրահայտ է, քան մեզ համար ներսում ապրողներից։ Ահա թե ինչու է զգայուն սփյուրքը Հայաստանին սպառնացող վտանգը զգալով առաջինն է կռունկի երամի նման անհանգստացած իրար խառնվում, երբ ազգի վրա քար է նետվում։ Պրոֆեսորի վերլուծությունը 4 մասից էր բաղկացած և բավականին երկար էր, սակայն այնքան հագեցած էր իրական դաժան փաստերով և այնքան ուսանելի, որ համբերությամբ լսեցի մինչև վերջ։ Ոչ թե զարմացա, այլ ևս մեկ անգամ հիացա և հպարտություն ապրեցի հայի մտքի սթափությունից։ Ասատուրյանը պահպանելով հայ գենի իր ժառանգությունը,
Առանց կուսակցական եւ աներևույթ հրահանգների ներկայացրեց բացարձակ ճշմարտությունը, ներառելով Արցախյան պետության կործանողներին եւ այդ ողբերգության իրական բեմադրողներին, անուն առ անուն։ Ցավի սիրտ, ես թվում եմ նրա հեղինակավոր բնորոշումները կարճ, սոցցանցերում կա, կարող եք գտնել։ Պարտվեցինք, որովհետև նախ պատասխանատվություն չունեինք մեր բարձրաձայն ասված ոչ մի խոսքի նկատմամբ։ Հայաստանի ներքին քաղաքականությունը կտրված էր իրականությունից, քաղաքական վակուում էր, կադրային դեֆիցիտ էր, եւ այն օրերին եւ այսօր ոչ պրոֆեսիոնալիզմ եւ բանակի եւ կառավարման ոլորտում։ 2006 թվականին Լավրովի պլանի մասին տեղյակ նախորդ իշխանության պատասխանատուները տեղյակ էին, որ Ադրբեջանը 12 միլիարդի զենք է կուտակել, սակայն հայոց բանակը չի համալրվել։ 2020 թվականի հոկտեմբերի 19-ին Փաշինյանի հրավիրած արտախորհրդարանական հավաքի ընթացքում Գենշտաբի պետ Օնիկ Գասպարյանը ներկայացնում է Թուրքիայի ռազմական աջակցությունը եւ այդ համատեղ ուժերի դեմ մեր բանակի պայքարի անհնարինությունը, ինչ անելու առաջարկը չի ընդունվում։ Պրոֆեսորը չի ասում ով, բայց շեշտադրում է, որ Հայաստանին չի թույլատրվել հարվածել Ադրբեջանի կարևորություն ունեցող օբյեկտներին՝ գազ, նավթամուղ եւ այլն, չի թույլատրվել նաեւ Իսկանդեր աշխատեցնել, ով եւ ուրիշ շատ ու շատ փաստեր։ Որպեսզի Հայաստանը կարողանա դուրս գալ ետ պատերազմյան ճգնաժամից, նախ պետք է շտկի իր կադրային քաղաքականությունը, դիվանագիտությունը, պետություն հասկացողության նկատմամբ կուլտուրայի պակասը։ Իսկ ես ասում եմ, արջևում գարուն է, ինչ եղավ արդեն եղել է, Հայաստանի գարունը նոր է գալու, թե ով ինչ է ասում, նրանից օգտակարն ու ուսանելին վերցնենք։ Մենք մեր ներքին ձայնին լցելու կարողություն պետք է ունենանք եւ հզորացնենք երկու բան՝ հայոց բանակն ու հայոց պետականությունը։ Երկիր, պետություն, ավելորդ բաներով քեզ մի զբաղեցրու, զբաղվիր գիտնականներիդ եւ ռազմական արդյունաբերությունը հզորացնելու խնդիրներով եւ խաղաղությունը կծնկի լեռներիդ առաջ։ Ժողովուրդը կծնի նոր հերոսներ։ Բարեկամներ, շատ խոսելուց եւ հակաճառելուց օգուտ չկա։ Իրանի մեկնած ձեռքը պետք է ամուր պահել, քանի որ մեզ սպառնացող վտանգն իրեն էլ է սպառնում։ Նա կարող է դառնալ տարանցի գոտի մեր երկրի համար, դրսից եկող կարևոր ռազմական օգնությունն իրենց երկրով է գալիս։ 3 տարի կրկնում եմ, ստեղծել Իրան-Հայաստան ռազմական դաշինք ինչն է ձեզ խանգարում, պարոնայք։ Երեկ Ալիևը ոչ իր ընտրական տեղամասում, ապօրինաբար հատուկ Ստեփանակերտում կատարեց իր ընտրությունը, որպեսզի իր ժողովրդին ապացուցի Էրդողանի եւ մյուսների միջոցով տարած ժամանակավոր հաղթանակը։ Լրջորեն նայեք նրա սրտխառնոց առաջացնող ամբարտավան եւ մարտավարություն ճչացող պահվածքին եւ ոչնչի առաջ մի ընկրկեք։ Որտեղ է հայի հպարտությունն ու խելքը վերջապես։ Միշտ էլ ազգի անհուսալի վիճակում ժողովուրդն ինքն է հերոսներ ծնել, դա կյանքի օրենքն է։ Սատանան ավելի սարսափելի չէ, քան պատկերացնում եք, ինչպես ժողովրդի իմաստնությունն է պատգամել։ Համարձակություն եւ գործ։ Օգտվենք Իրանի առայժմ բարեկամաբար մեկնված ձեռքից։ Նյութն ավարտելուց հետո դիտեցի Լևոն Շիրինյանի հարցազրույցը Արեք հեռուստաեթերով։ Նա ասաց, որ եթե Ջերմուկի բարձունքները մեր զորքերը ետ վերադարձնեն, առանց հայտարարություններ անելու միանգամից կփոխվի ժողովրդի տրամադրությունը, ժողովուրդը կհամախմբվի։ Երանի, ժողովուրդը հենց դրան է սպասում։